Սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն գիտեք, Արցախում պատերազմական գործողությունները արդեն իսկ անցել են մեկ ամսվա շեմ ու եկել է ժամանակը վարձատրելու սիրիացի վարսկաներին։ Սակայն կան արդեն հստակ տեղեկություններ, որ Թուրքիան և Ադրբեջանը հրաժարվել են ամբողջությամբ կամ թեկուզ մասնակի կատարել իրենց պարտավորությունները։ Նրանք պատճառ են բռնել, որ իբրև այդ վարսկները չեն արդարացրել իրենց ու չեն կարողացել ըստ արժանավույն կռվել հայերի դեմ։ Այդ ամենը բնականաբար դուր չի եկել վերջիններիս, խոստացել են, որ վրեժ կլուծեն։ Վարսկները դեռևս օրեր առաջ զգուշացրել էին, որ պետք է անհապաղ ու անպայման ստանան իրենց խոստացված ամբողջ գումարը։ Հակառակ դեպքում կստիպեն, որպեսի հարգեն իրենց իրավունքները։ Ադրբեջանական և թուրքական իշխանությունները, սակայն, լուրջ չեն ընդունել այս պարանալիքները ու շարունակել են ձերի օգտագործել նրանց մեծ մասին։ Համոզվելով, որ ամեն բան զուր է, վարսկանները որոշել են դիմել դեռևս զգուշացնող մեթոդների։ Առաջին ու ամենամեծ թիրախը նրանք ընտրել են ադրբեջանական Բարդա քաղաքը ու խոստացել, որ իրենց վրեժը հասնելու է մինչև Թուրքիա։ Ու եթե անգամ Էրդողանի կինն էլ խնդրի, մեկ է չի անցնելու ու իրենք ստանալու են ավելի քան խոստացվել էր նախապես։ Նրանք սպառնացել են նաև Էրդողանի ընտանիքին և անձամբ կնոջը։ Թուրքիայի առաջին տիկինը, Էմինե Էրդողանը, ասում են, որ շատ է նեղսրտել ու վախեցել։ Նրան յուրաքանչյուր օր մի քանի ժամով հոգեբաններ են այցելում ու փորձում հանգստացնել, բայց վերջինս շատ է ներշնչել ու անգամ արտասվել։ Այո, նման դեպքերում, ով ուզում ես եղիր, մեկ է իրական վտանգի դեպքում դու չես կարող քեզ արժանապատվորեն պահել, նամավանդ, որ դու Սուլթան Էրդողանի կինն ես։ Բարեկամներ, այս ֆոնին հիշեցնենք, որ այսօր Թուրքիայում գրանցվեց բավական հզոր երկրաշարժ, ինչպես նաև դրա հետևանքով առաջացավ ցունամի։ Թուրքիա արևմտյան Իզմիր նահանգում հզոր երկրաշարժի հետևանքով տուժածների թիվը հասել է արդեն 522-ի։ Այս մասին հայտնել են Թուրքիայի գյուղատնտեսության նախարարությունից։ Վերջին տվյալներով երկրաշարժի հետևանքով արդեն իսկ 12 մարդ է մահացել և կա 22 վիրավոր։ Ավելի վաղ հաղորդվել էր 438 տուժածի մասին, սակայն ժամ առ ժամ այդ թվերը ավելանում են։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են 17 փլուզված շենքերում։ Միաժամանակ սեյսմոլոգները հաղորդել են Թուրքիայում գրանցված երկրորդ երկրաշարժի մասին, որի օժգնությունը կազմել է 5.1 բալ։ Հիշեցնենք, որ Իզմիրում այսօր 6.6 մագնիտուտով երկրաշարժ տեղի ունեցել և 6.9 մագնիտուտով ստորգետնյա ցնցումներ են գրանցվել նաև հունական կղզիներում։ Բարեկամներ, այս ամենը հաշվի առնելով Էրդողանի տիկինը կորցրել է ինքնատիրապետումը և ասում են, որ կամ խուճապից և կամ անհանգստությունից հայտնվել է շատ վատ առողջական վիճակում, ինչի հետևանքով ստիպված են եղել շտապ օգնություն կանչել, քանզի նրանց ընտանեկան բժիշկը չի կարողացել վերջնական լուծում տա նրա առողջական հարցերին և այդ պատճառով էլ նրան շտապ տեղափոխել են հիվանդանոց։ Ըստ որոշ աղբյուրների նշվում է, որ Էրդողանի կինը բավական զգասմունքային լինելով հանդերձ, իհարկե զգասմունքայինը ճակերտների մեջ, այս ամենին չի կարողացել դիմանա և ունեցել է հոգեկան որոշակի խնդիրներ, բանը հասել է անգամ նրան, որ նրա մոտ առաջացել է որոշակի շեղվածություն։ Ավելենք, որ Էմինե Էրդողանը ամուսնացած է իր ամուսին Սուլթան Էրդողանի հետ արդեն ավելի քան 48 տարի, սակայն նրա կինը, ինչպես և ամուսինը, հաճախ են հայտնվել տարբեր հասարակական վայրերում, որտեղ նրանք իբրև թե հուզվում են ինչ-որ խնդիրների բերումով, սակայն իրականում պարզ է, որ դրանք ընդամենը ձևականություններ են, և եթե անգամ այդ տեղեկությունները ճիշտ են, որ նա հոգեկան որևէ խնդիր է ստացել, ապա չի բացառում, որ դա ևս արված լինի բացառապես, այսպես ասած, պրոպագանդայի սև PR-ի համար, ինչը բնականաբար դա նրանց չի հաջողվի։ Ամեն դեպքում հուսանք, որ այս տեղեկությունները ճիշտ են և նման խնդիրներ կունենան նաև իր ամուսինը։ Թեպետ բացառված է, որ ամուսինը վաղուց է տարապում նման հոգեկան շեղվածությամբ։ Այլ թեմայով, ԵՀԿ Միսկի խումբը, Միսկի խմբի համանախագահությունը և Իրանի Իսլամական Հանրապետության իրատեսականություն և խաղաղություն տարածաշրջանի երկրների ուժերով ծրագիրը։
առաջին կետերը գրել է։ 1994 թվականին Բուդապեշտի գագաթնաժողովի ժամանակ ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության ստեղծման պահից ի վեր հայկական կողմը հետևողականորեն ջանքեր է գործադրել դրա կենսունակությունը ապահովելու ուղղությամբ։ Դրա համար եղել են և կան ոչ միայն օբյեկտիվ, այլ նաև սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառներից են եղել և համանախագահողի երկրների աշխարհագրական բազմազանությունը և ռազմաքաղաքական կարողությունները, և Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատմության ու նրբերանգների իմացությունը։ Սուբյեկտիվ պատճառները թերևս թելադրվել են Ադրբեջանի կողմից տարվող քաղաքականությամբ։ Ադրբեջանը, հանդիսանելով հակամարտության խաղաղ կարգավորման ուղված բանակցային կողմ, հետևողականորեն առաջ է տարել ԼՂ-ի հակամարտության խաղաղ ճանապարհով կարգավորման միջազգայինորեն ճանաչված միջնորդական մանդատ ունեցող ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությանը վարկաբեկող և լեգիտիմությունից զրկող քաղաքականություն։ Մի կողմից մասնակցել է համանախագահության միջնորդության տարվա աշխատանքներին, իսկ մյուս կողմից նավթադոլարներ չի խնայել հակամարտության կարգավորումը այլ միջազգային հարթակներ տեղափոխելու ուղղությամբ։ Եթե Միսկի խմբի համանախագահության շրջանակներում հիմնակարային են եղել միջազգային իրավունքի հիմնարար երեք սկզբունքների ապահովումը, այն է ազգերի ինքնորոշման, տարածքային ամբողջականության և ուժի չկիրառման սկզբունքները, ապա այլ հարթակներում Ադրբեջանը փորձել է ամրապնդել այնպիսի թեզեր, ինչպիսիք են իր տարածքների 20%-ի այսպես կոչված օկուպացիան, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1993 թվականի բանաձևերի կիրառման անհրաժեշտությունը, ակնհայտ խեղաթյուրմամբ, որին կանդրադառնանք հետո, և հակամարտության բուն էության խեղումը բանակցային գործընթացում Միսկի խմբի, չշփոթենք, Միսկի խմբի համանախագահության հետ ներգրավվածության անհրաժեշտությունը, որի անդամ է հանդիսանում նաև Թուրքիան։ Այս գործընթացը զուգորդվել է հակամարտությանը կրոնական աստարտալու ջանքերով, ինչն էլ որոշ դեպքերում ապահովել է իսլամական համագործակցության կազմակերպության չմիավորման շարժման շրջանակներում վերոնշյալ թեզերի ամբողջական կամ մասնակի ձևակերպումների ընդունում։ Ի հավելումն այս ամենի պետք է նշենք, որ ադրբեջանական դիվանագիտությունը 2008 թվականին հաջողեց տոնել թվացյալ հաղթանակ ՄԱԿ գլխավոր ասամբլեայի ընդունած իրավիճակը ադրբեջանի գրավյալտարածքներում թիվ 62-243 բանաձևի տեսքով։ Ինչու ենք սա համարում թվացյալ հաղթանակ, քանի որ քվեարկության մասնակցած 146 երկրներից բանաձևին ընդամենը 39 են կողմ քվեարկել։ Եվրամիության անդամ երկրներից ոչ մեկը չի աջակցել, դեմք է վերկել նաև ԵՀԿ Միսկի խմբի եռանախագահ երկրները, հայտարարելով, որ բանաձևում ընտրովի նշված են որոշ սկզբունքներ, տարածքային ամբողջականության սկզբունքը, ի հաշիվ այլ սկզբունքների չընդգրկման, ինքնորոշման իրավունք և այլն։ Այնուամենայնիվ համանախագահության շրջանակներից կարգավորելու և դրանք տարբեր հարթակներում շարկելու առումով բանաձևը մեղմ ասած եղել է մտահոգիչ։ Մանրամասները կարող եք կարդալ առաջին կետեյում։